Աքիլես հասարակական կազմակերպությունը լրատվության այլընտրանքային ռեսուրսներ ծրագրի օժանդակությամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության աջակցությամբ ներկայացնում են։ Հաղորդաշարի հովանավոր Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություն։ Ինգո Արմենիա, վճարում ենք միշտ, երբ դուք ապահովագրել եք մեզ մոտ ձեր գույքը, ուղևորությունը, փոխադրվող բեռները, տրանսպորտային միջոցները, կնքել եք ապակամ բժշկական ապահովագրության պայմանագիր, ապահովագրել եք ձեզ դժբախտ պատահարներից։ Ինգո Արմենիա, 16 տարի Հայաստանի ապահովագրական շուկայում։ Ինգո Արմենիա, վճարում ենք միշտ։ Օրվա յուրաքանչյուր ժամին աշխարհի յուրաքանչյուր կետում տնից դուրս գալիս մենք դառնում ենք երթևեկության մասնակից։ Մեքենաների ու հետիոտների հոսքը որքան էլ անհրաժեշտ, բայց միևնույն ժամանակ վտանգավոր է։ Երեխայի ծննդյան տարեդարձին թորնիկին բանակ ճանապարհելիս, ընկերոջը դիմավորելիս, աշխատանքի շտապելիս։ Ամեն տարի աշխարհի ճանապարհներին ավտովթարներից մահանում են տասնյակ հազարավոր մարդիկ, վիրավորվում կամ հաշմանդամ դառնում 100 հազարավորներ։ Մեր հաղորդումը բոլորի եւ յուրաքանչյուրի համար է։ Այն կոչված է կանխել ավտովթարներն ու փրկել մարդկանց։ Մենք կնկարահանենք, կվերլուծենք, կմոդելավորենք եւ կտանք համապատասխան ենթադրություններ անելու հնարավորություն։ Առաջին անգամ հայկական հեռուստաեթերում դուք ականատեսը կդառնաք ճանապարհատրանսպորտային վթարների, որոնք հնարավոր է կանխել եւ որոնց միջոցով դեռ հնարավոր է կանխել այլ դժբախտ պատահարներ։ Վթարների վերականգնում 3D մոդելավորման օգնությամբ, վիճակագրություն, առաջին օգնություն, օրենսդրական փոփոխություններ, քրաշ տեստեր, ռեպորտաժներ ճանապարհատրանսպորտային պատահարների վայրերից։ Հաղորդաշարի խնդիրն օպերատիվ տեղեկատվություն ներկայացնելը չէ, չնայած անպայման անդրադարձ կլինի վիճակագրությանը։ Մենք չենք տալիս լրատվություն։ Մեր գերնպատակը երթևեկության յուրաքանչյուր մասնակցի կյանքը փրկելն է։ Կապեք ամրագոտիները։ Դուք վթարի գոտում եք։ Առաջին թողարկումը ծանրաբեռնված չի լինի ջարդուխորդ եղած մեքենաներով ու արգելակման սև ուղիներով։ Հաղորդման կառուցվածքն ու գերնպատակը կներկայացնեն ծրագրի պատասխանատուներն ու մասնակիցները, միջազգային կարգի մասնագետներ, հետաքննիչներ, ոստիկաններ, բժիշկներ։ Ծրագրի իրականացման աշխատանքներում մեծ ներդրում ունի մեր երկրում բոլոր վարորդների գլխավոր պաշտպան Աքիլես հասարակական կազմակերպությունն ու Եվրասիա համագործակցության հիմնադրամը, մի քիչ պաշտոնական։ Աքիլեսը հերոսացավ անուն արդարության և ազատության։ Այսօր Աքիլես հասարակական կազմակերպությունն է զբաղվում արդարության կայացմամբ։ Մեր հյուրն է Աքիլես հասարակական կազմակերպության ղեկավար Էդվարդ Հովանիսյանը։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Բարև ձեզ։ Կցանկանայի, որպեսզի խոսենք նախ մեր նախագծի գաղափարի մասին, ինչպես այն ծնվեց և ինչպես որոշեցիք իրագործել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ծրագիրը նախագիծը իրականացնելու վերաբերյալ մեր հովանավորներին, Եվրասիա համագործակցություն հիմնադրամին։ Մեր նախագիծը դեռ ծնվել էր 2 տարի առաջ, հիմնական իր նպատակները դա վթարներից մահվածության քանակը նվազեցնելու խնդիրն է։ Իրականացնելով այդ նախագիծը, մենք նաև զուգահեռ իրականացնելու ենք մի շարք խնդիրներ, լուծելու մի շարք խնդիրներ։ Խնդիրները հետևյալն են։ Մենք ձեռք ենք բերել մի կարևոր, աշխարհում երևի ամենաառաջատար ծրագիրը, վթարների վերականգման PC crash ծրագիրը, որը որ տալիս է մեծ ճշգրտությամբ, ինչքան շատ լինի ելակետային ճիշտ տվյալներ, այնքան ճշտությունը կարող է հասնել 99%-ի։
Ինչ արդյունքներ եք սպասում նախագծի իրականացումից հետո? Մահվածության նվազեցումն է, որովհետև մեզ մոտ, ճիշտ է, այս 2-3 տարի առաջ ճանապարհային ոստիկանության այդ միջոցառումներ, բարեփոխումներ իրականացնելուց հետո մենք ունեցանք բավականին նվազեցում, բայց հիմա ոնց որ կանգնել է։ Ինչ եք կարծում, ինչ դերում նշանակություն ունի այս դեպքում զանգվածային լրատվության միջոցը։ Ցանկալի կլիներ այսպես, որ իրազեկված լինեն, ինչ պետք է անել և ինչ չպետք է անել, ինչ գործողություններ, որ վարորդը չդառնա ճանապարհատրանսպորտային պատահարի մասնակից։ Արմեն Մելքոնյան, ճանապարհատրանսպորտային պատահարների փորձագետ, վերլուծաբան, Ակիլես հասարակական կազմակերպության առաջատար մասնագետ։ Վթարները նրա համար երբեք անցյալ ժամանակով չեն լինում, որովհետև նրա գործը վթարն իրական ժամանակում մոդելավորելն է։ Ղեկավարվում է ճշգրտությամբ, գծագրում անցյալը միլիմետրի ճշտությամբ։ Ծանոթացեք անցյալի ու ներկայի 3D հրաշագործ Արմեն Մելքոնյան։ Ես տեղյակ եմ, որ ձեր օգնությամբ Հայաստանը ներմուծվել նոր PC Crash համակարգչային ծրագիրը, որը թույլ է տալիս ամենայն ճշգրտությամբ վերլուծել ավտովթարները։ Կուզենայի, որպեսզի ներկայացնեիք PC Crash ծրագրի առանձնահատկությունները և դրա գլխավոր նպատակը։ Շատ բարի։ Մեն PC Crash համակարգչային ծրագիրը ինքը ստեղծվել էր որպես վթարների վերլուծության և մոդելավորման ծրագիր և կիրառում է շուրջ 25 տարի եվրոպական և համաշխարհային տարբեր ընկերությունների, փորձագիտական կենտրոնների, ոստիկանական կենտրոնների և փորձագետների, անհատ փորձագետների կողմից։ Բնականաբար ծրագիրը ինքը բացի վթարներ վերլուծելուց նաև կարող է վերլուծել հնարավորությունները կանխարգելման վթարների, որը շատ կարևոր է փորձագետի աշխատանքում։ Այսինքն նպատակը ճանապարհատրանսպորտային պատահարները նվազեցնելն է։ Հետազոտելով պատճառները, որոնք ընկած են այս կամ այն ճանապարհատրանսպորտային պատահարների հիմքում, վերլուծել դրանք և գտնել այն գործիքները, որոնք թույլ կտան նվազեցնել վթարների քանակը։ Հայաստանում եզակի այս մասնագետի կարծիքով, ծանոթանալով ճանապարհային երթևեկի չի կարելիներին ու կատարելագործելով վարորդական հմտությունները, ճանապարհային երթևեկության մասնակիցներն իրենք կկարողանան նվազագույնի հասցնել դժբախտ պատահարների թիվը ճանապարհներին, սակայն եթե դժբախտ պատահարը անխուսափելիորեն տեղի է ունեցել, ապա պետք է խուճապի չմատնվել, փրկվել կամ փրկել վթարի գոտում հայտնվածին, սակայն անել դա գիտակցված ու պրոֆեսիոնալ։ Մեր հաջորդ հաղորդումների առաջին օգնությունը ջի շրջանակում հայկական Կարմիր խաչի ընկերության ներկայացուցիչները կսովորեցնեն, թե ինչպես ֆիքսել վթարի գոտում հայտնվածի վիզը, կանգնեցնել արյունահոսությունը, մշակել վերքը, մի խոսքով ձայնը տանք մասնագետներին։ Վթարի գոտի հաղորդման և առաջին օգնության կարևորության մասին խոսենք հայկական Կարմիր խաչի ընկերության առաջին օգնության բաժնի ղեկավար Արմինե Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Պողոսյան։ Բարև ձեզ։ Ուզում եմ հարցնել, թե արդյոք ինչ կարևորություն կունենա մեր հաղորդումը ճանապարհային երթևեկության մասնակիցների համար։ Անչափ կարևոր է այս հաղորդաշարը, որտեվ քաշ հայտնի է, որ դժբախտ պատահարների զգալի տոկոսը կազմում են հենց ավտովթարները։ Եվ շատ մարդկանց կյանքեր են տանում, տարեկան յուրաքանչյուր տարի բազմաթիվ մարդիկ մահանում են կամ հաշմանդամ են դառնում հենց ավտովթարների դեպքում։ Ավտովթարներից շատերի դեպքում կարելի էր փրկել մարդկանց կամ կարելի էր կանխել այդ պատահարները, եթե համապատասխան ճիշտ կանոնները պահպանվեին կամ նույնիսկ վթարի դեպքում համապատասխան ճիշտ օգնություն ցուցաբերվեր վթարի դեպքում։ Կարևորությունն է հենց զանգվածային լրատվության միջոցը ճանապարհատրանսպորտային պատահարների կանխման և վիրավորների և զոհվածների քանակը նվազեցնելու գործում։ Այն միջոցն է, որը ամենահասանելին է մարդկանց և մեծ քանակով մարդիկ կարող են տեղեկանալ այն պարզ կանոններին, որոնց պետք է հետևեն երթևեկության ժամանակ։ Ցանկացած դժբախտ պատահարի դեպքում, հատկապես ավտովթարի դեպքում, ամենակարևորը դա առաջին 5 րոպեն են պատահարից հետո։ Եվ եթե այդ 5 րոպեների ընթացքում որևէ մեկը, որը ականատես է, այդ պահին կարողանում է ցուցաբերել համապատասխան առաջին օգնություն, ապա շատ անգամ հնարավոր է լինում մարդկանց կյանքը փրկել։ Բոլոր այդ վնասվածքները չեն, որ իրանք կյանքի հետ համատեղելի չեն։ Շատ հաճախ մարդիկ մահանում են պարզապես արյան կորուստից, որը դադարեցնելու դեպքում հնարավոր կլիներ մարդուն փրկել, հասնել հիվանդանոց և
բուժել։ Այդքանով պարզ է, որ շատ կարևոր, անչափ կարևոր առաջնօգության գիտելիքները ընդհանրապես երևի չկա ոլորտ կամ չկա մարդ, ում համար առաջնօգության գիտելիքները կարևոր չեն, որտեղ դա ցանկացած դրբախ պատահարի դեպքում այդ նույն նշանակություն ունի առաջնօգության ցուցաբերումը, սակայն ավտովթարների դեպքում դա ավելի ոնց որ արդյական է, ավելի կարևոր է։ Ինչ մակարդակի վրա է գտնվում Հայաստանում առաջնօգության գիտելիքների իմացությունը, Տիկին Պողոսյան։ Առաջնօգությունը դա ոչ այդքան գիտելիք է, ինչքան հմտություն, որտեվ պատահարի դեպքում հիմնականում խոճապը կա։ Եվ կարելի ասել, որ այն գիտելիքները, որոնք կան, մարդը չի կարողանում անգամ օգտագործել, եւ պետք է որ ինքը ձեռք բերի հմտություն, անշարժացնել, դադարեցնել, հա, որտեվ այդ պահին խոճապի ժամանակ հմտությունները շատ ավելի կարևոր են։ Եվ հմտություններ շատ քիչ մարդիկ ունեն։ Հայկական Կարմիր Խաչի ընկերությունը 1997 թվականից վեր տարածում առաջան օգտյան գիտելիքները եւ հմտությունները իրականացնելով տարբեր տեսակի դասընթացներ։ Բայց ցավոք իհարկե մենք չենք կարողանում ապահովել այն թիվը, որը կուզենայինք ապահովել տարեկան կտրվածքով, հա, անկախ մարդ մոտապես մոտ 1000 մարդ տարեկան միջինում անցնում է մեր տարբեր տեսակի դասընթացներ միջով, բայց Հայաստանի պայմաններով պարզ է, որ դա շատ քիչ է։ Շնորհակալություն, Տիկին Պողոսյան։ Այսուհետ մեր բոլոր հաղորդումների ընթացքում մենք համագործակցելու ենք Հայկական Կարմիր Խաչի ընկերության մասնագետների հետ առաջին օգնության, որոնք փորձելու են ուսուցանել մեր հեռուստադիտողներին, թե ինչպես կարելի է շատ արագ և ճիշտ առաջին օգնություն ցուցաբերել ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքում։ Իսկ իմ հյուրն էր Հայկական Կարմիր Խաչի ընկերության առաջին օգնության բաժնի ղեկավար Արմինե Պողոսյանը։ Առաջին օգնությունը վթարի գոտում կատարվող առաջին գործողությունն է, սակայն դրան հաջորդում են ճանապարհատրանսպորտային պատահարի ուսումնասիրության ու վերլուծության, պատճառահետևանքային կապի վերհանման երկարատև գործընթացները։ Նրանց համար չբացահայտված ավտովթարներ չկան, կան բարդ ճանապարհատրանսպորտային պատահարներ, ինչ, որտեղ, երբ, ինչու, ինչպես հարցերի պատասխանների հետևից գնում ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանություն։ Վթարի գոտում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության պետ գնդապետ Նորիկ Սարգսյանն է։ Բարի երեկո, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Այսօր ուզում եմ խոսել նախ եւ առաջ վիճակագրության մասին, նախորդ եւ այս տարվա։ Արդյոք մենք ունենք բացասական աճ, թե դրական են ի վերջո տվյալները։ 2013 թվականի անցած 7 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում պետական վիճակագրական հաշվառման է վերցվել 1506 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 170 և մարմնական վնասվածքներ ստացել 2145 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ Հայաստանի Հանրապետությունում նկատվել է եւ գրանցվել է ճանապարհատրանսպորտային պատահարների եւ քանակի եւ դրանց հետևանքների աճ։ Պատահարների քանակը աճել է 230-ով, զոհերի թիվը 29-ով եւ վիրավորներինը 260-ը։ Ճանապարհային ոստիկանության ծառայության բաժնի պետ գնդապետ Նորիկ Սարգսյանը վստահ է, ճանապարհատրանսպորտային պատահարում ճիշտ է նա, ով իրոք ճիշտ է։ Ճանապարհային ոստիկանության վերջին տարիների ամենաչսպասված նորամուծությունը խախտումների արձանագրման կենտրոնի հիմնադրումն էր։ Հիմա Հանրապետության բոլոր փողոցները վերահսկվում են ճանապարհային ոստիկանության ամենատես աչքի կողմից։ Նոր ստորաբաժանման պատասխանատուները վստահ են, որքան էլ վարորդները դժգոհեն, միևնույն է, արդյունքներն ակնհայտեն։ Մեզ այժմ նկարահանում են մի շարք տեսախցիկներ, բայց ոչ տուգանքներ դուրս գրելու համար։ Իմ հյուրն է խախտումների արձանագրման կենտրոնի ղեկավար Արսեն Ղազարյանը։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան։ Նախ, ինչպես որոշում կայացվեց Հայաստանում ներդնել այս նորամուծությունները տեսախցիկների կիրառումը։ Վերջին տասնամյակի ընթացքում մեծ թափով սկսեցին աճել Հայաստան ներմուծվող տրանսպորտային միջոցները եւ մեր երթեկության ծանրաբեռնվածությունը ստորե ավելի մեծ նոր արտեական մեթոդներ են պետք իրարել։ Ինչ կարգի տեխնիկական սարքեր են օգտագործվում կոնկրետ երթևեկությունը վերահսկելու համար։ Ըստ էության կարելի է երկու խմբի առանձնացնել՝ տեսանկարանող սարքեր, ոնցով կարևորված են խաչմերուկները Երևան քաղաքում, և արագաչափ սարքեր, որոնք օգտագործում են այնպես ճանապարհահատվածներում, որտեղ արագության վերահսկման, առավելագնահատության գերազանցման վերահսկման անհրաժեշտություն է առաջանում, ելնելով տվյալ ճանապարհահատվածների վթարայության տանգավորության աստիճանից։ Դրանց գեր նպատակը, գլխավոր նպատակը տեղադրման և այս նոր մեթոդի կիրառման ո՞րն է եղել։
Միանշանակ երթևեկության անվտանգությունն եղել ամբողջ համակարգի գետ խնդիրը։ Արդյոք կան միջոցներ, ըստ որոնց հնարավոր է խուսափել տեսանկարանող սարքերի։ Բնականաբար սարքերը ձեռք բերելիս հաշվի առնվել են մեր ժողովրդի հակվածությունը, ազգային մտածելակերպում եղած առանձնահատկությունները, որ միշտ փորձում են շրջանցել։ Ձեռք են բերվել հենց այն տեսակի տեխնիկական միջոցներ, որոնցում առավելագույնս բացառվում են այս կամ այն էժան միջոցներով, եթե կարելի այդպես ասել, խուսափել պատասխանատվությունից, քողարկելով պետհամանշը կամ այլ միջոցներ։ Ինչ մեթոդներով են որոշվում, ինչ մեխանիզմով է որոշվում այս կամ այն փողոցի վրա տեսանկարանող սարք տեղադրելը։ Մինչև տեխնիկական միջոցի ներդնումը տվյալ ճամփորդվածում կամ խաչմերուկում ուսումնասիրվում է տվյալ տարածքում վերջի ժամանակաշրջան եղած վթարները։ Մինչև տարվա վերջ որքան տեսանկարանող սարքերով պետք է կահավորվեն հանրապետության փողոցները, ճանապարհները։ Երևան քաղաքի խաչմերուկներից, կարգավորվող խաչմերուկներից 65-ն արդեն իսկ ունեն տեխնիկական սարքեր, որտեղ վերահսկվում է երթեկության կարգը։ Դա երևի թե Երևան քաղաքի կարգավորվող խաչմերուկների կեսի մոտ թիվ է, և նախատեսվում է մինչև տարվա վերջ ևս 25 խաչմերուկ հագեցնել տեսանկարանող սարքերը։ Պարոն Վազարյան, վերջին 1 տարվա ընթացքում ԽԱԿ կենտրոնում քանի խախտում է արձանագրվել։ Մեր կողմից ֆիքսվել են իրավախախտման դեպքեր մոտավորապես 600,000-ի չափով վերջին 1 տարվա ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, իմ հյուրն էր խախտումների արձանագրման կենտրոնի ղեկավար Արսեն Ղազարյանը։ Գլխավոր նպատակն արդեն պարզ է, սակայն ոչ պակաս կարևոր ու էական են հաղորդման ենթանպատակները։ Մեր հաջորդ թողարկումներում սովորելու ենք սովորել, ճիշտ դրսևորել մեզ երթևեկության ժամանակ, ծանոթանալ ճանապարհային երթևեկության կանոններին, օրենսդրական փոփոխություններին և թե որտեղ է գտնվում արգելակման ոտնակը։ Ներկայացնելու ենք այն, ինչը ակնհայտ է, բայց մոռացված, ասել է թե ինչ անել և ում դիմել այս կամ այն իրավիճակում, որ մեքենան է համապատասխանում անվտանգության եվրոպական ստանդարտներին, իսկ որը արժե դեն նետել։ Ինչ է ամրագոտին և ինչու են վարորդները հայհոյում այն հորինողին, գուցե հենց իրենք վարորդները պատասխանեն այս հարցերին։ Սխալը միշտ էլ կլինի, եթե քանի որ ջահելներ են, այլ երթևեկության կանոնները չեն նայում, օրենք չկա, վարորդական իրավունք չունեն։ Երկրորդ գծում կանգնելու, կայանելու մեքենան թարթի չչմեացնելով վազանց կապելու մասին ինչ ասեք։ Պետք է նախորդ 50 մետրից, չէ, 30-ից կոնե միած։ Որ մարդը կողնորոշի, ուր այդում, կայնում ա, կնում ա։ Բոլորը տաքսու վարորդներից բողոքում։ Որն ա պատճառը։ Մեր կողքի կամ սաղի անունը անում են, ընդ մեր կողքի խոսքի մանր չեն տանի, նրանց հետո սաղ սկսում ա, կամ չեն սեպականները քշում են խոսքի մինիմալ 1000 ձեռներից փող են վերկանում, սաղն է բողոքավոր են, որ ժամանակ են կարգին մարգատը քարտիշն անեն, ոչ մի բանը չերնեն։ Մարդ կարարում է, գարիս ասնում է խոսկի աշպտի մտնի, նոր անում է, տորմուզա ձալի միանքանց, նոր աշ մարգատ անում, իշմ է, որ ինքը պտի աշմտնի։ Վարորդնա ճիշտ միշտ, թե հետիոտն ես ձեզ։ Չէ, տեղկա, վարորդը տեղկա հետիոտ է, ավասար է հետի, բայց միշտ պտի հետիոտին զիջես։ Ըս ձեզ վարորդների, հայ վարորդների ամենահաճախ թույլ տվող սխալները որոնք են։ Թարթի չվարելուց, միացնելուց զգուշացնելու համար, օրինակ իրան գայս են մեր դեմը կամ հետևը, առանցի հետ միացնելու են վարում կամ ինչ-որ խախտումներ են անում շրջադարձանելուց, բան։ Ու իշկ ամենաշատը հետիոտներն են շատ խոչընդոտներ առաջացնում, հենց հիմա նոր ես մի քիչ առաջ մոտեմ մի հատ տարիքով մարդու, մի մավտոյի տակ գցեի, որովհետև ինքը իր համար թույլատրելի չէր անցնել, բայց ինքը անցնում էր մեկը, և ես հազիվ ինձ կառավարեցի, որ հանգարց չվնասեմ մարդուն։ Վարորդները սխաներ չեն անում, որ պետք է շատ կեն։ Հետիոտն ավելի շատ անում։ Հետիոտն անում, մեկ էլ քաղաքապետարանի ճանապարհ տրանսպորտները սաղորը փողոցները քանդած հնարավոր չի քշել։ Օրը ցերեկով տարուբա են քցում։ Իսկ հետիոտները որքանով են վարտացնում երթևեկությունը։ Հետյոտը ասենք, մենք է տեսնում ենք առանց նայելու, ասենք մեծ մեքենայի կանգառից, հենա կանգառած ավտոբուսը կանգնավ, չէ՞, ավտոբուսից դիմացից մի անգամից չի սպասում, որ հետևից անցնի, գոնե հետևից անցնի, որ տենա, ավտոբուսը դիմացից վազում է ճանապարհը, միստ մեքենայ գնում, կապ ավետ մեքենայի վարորդ ի՞նչ մեղավորը։
Եթերում ներկայացված ճանապարհատրանսպորտային պատահարների վերլուծության հիմք են հանդիսանում ոստիկանության Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային պատահարների քննության բաժնի տրամադրած նյութերը։ Հնչած կարծիքները հակասական էին, բայց դրանցից յուրաքանչյուրը կարող էին մի ամբողջ հաղորդման հիմք հանդիսանալ։ Հաջորդ թողարկմանն արդեն կներկայացնենք կոնկրետ ավտովթարներ և կտանք եզրակացություններ անելու հնարավորություն։ Զգոն եղեք, հարգեք երթևեկության մյուս մասնակիցներին և հիշեք, որ տանը ձեզ սպասում են։Հաղորդաշարի հովանավոր Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություն։ Ինգո Արմենիա, վճարում ենք միշտ, երբ դուք ապահովագրել եք մեզ մոտ ձեր գույքը, ուղևորությունը, փոխադրվող բեռները, տրանսպորտային միջոցները։ Կնքել եք ապակամ բժշկական ապահովագրության պայմանագիր, ապահովագրել եք ձեզ դժբախտ պատահարներից։ Ինգո Արմենիա, 16 տարի Հայաստանի ապահովագրական շուկայում։ Ինգո Արմենիա, վճարում ենք միշտ։